Ասում են, որ դա 2024-ից Ես չգիտեմ, չեմ լսել, ինչ ասում են։ Որ ինքը չի եղել համայնքապետ այդ ժամանակվա վերաբերող։ Եթե ասում են, ուրեմն այդպես է։ Իսկ դուք կարծում եք սա Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովի Միանշանակ, միանշանակ։ Այսինքն որոշակի գործընթացներ վաղուց կային։ Մենք շարունակել ենք աշխատել, մենք գիտենք, որ աշխատանքը քաղաքապետարանի կշարունակվի, բայց արդարությունն էլ կվեր։ Ո՞վ է ասել, չէ, գործադիր չէ։ Փոխքաղաքապետն է, այո։ Այսօրվա մասն է միայն։ Այո։ Պարոն Մանուկյան, բայց այն մյուս 7 անձինք, ովքեր ձերբակալվել են, քաղաքապետարանի աշխատողներ են, թե Հարգար ջան, ես ոչ մի բան չգիտեմ, ամբողջ այդ ժամ եղել եմ, բայց երրորդ հարկից ներքև չեմ իջել ես։ Դռները փակ, երրորդ հարկի ոչ մուտք, ոչ դուրս, ոչ ներս։ Այդտեղ ենք եղել մինչև քաղաքապետին, մինչև քաղաք Դե չէ, բան չէ, չենք նկատել այդպես։ Այդ դուրս տանելուց կոտրեցին բոլոր դռներն ու ապակիները տարան։ Ինչ տարան, օրինակ, հակակոռուպցիոն կոմիտեն շենքից ինչ է տարել։ Ես չգիտեմ, համակարգիչներ է տարել։ Ես չեմ էլ տեսել ինչ է տարել։ Դուք այդ պահին աշխատավայրում էիք։ Այո։ Բայց ՔՊԱ-ականներն արդեն կարծես թե վերդիկտ են տվել, գրառումներ են անում, ասում են կաշառակեր է բացահայտվել։ Կաշառակերը իրենք են։ Ձայնագրություն կա, ճիշտ ասացիք։ Այդ ձայնագրությունը ես չեմ տեսել, չեմ էլ լսել, չեմ էլ կարող հաստատել։ Բայց նախաքննական մարմինը ձայնագրություն է հրապարակել։ Ես ոչ մի բան չեմ կարող ձայնը։ Ես չեմ լսել դա։ Ես չեմ հավատում պարոն Ղուկասյանից կաշառքի մասին խոսակցություն անգամ, որովհետև պարոն Ղուկասյանը բոլոր խորհրդակցությունների ժամանակ ապարատին ասում է, որ չփորձեք։ Դե պարոն Ղուկասյանը հո երեխա չէ 2 տարեկան, ինքը շատ լավ գիտի, որ ԿՊ հսկողության տակ նման բաներ ով կանի, չկա տենց բան, չկա տենց բան։ Հիմա ինչ գործընթաց է։ Այսինքն սրանից ենթադրում է, որ կկալանավորեն, հա, եթե քաղաքական հետապնդում։ Ես չեմ կարող, դրանք ես չգիտեմ ինչ կմտածեն, բայց կալանավորեն, չեն կալանավորի, մենք գործընթաց ունենք անելու, բնական։ Այսինքն առանց քաղաքապետ Գյումրի կկառավարեք։ Կփորձենք Գյումրին կառավարել, քաղաքապետն էլ արագ կազատվի։ Բա որ չազատվի։ Կազատվի։ Եթե չազատվեց, ինչ Գործընթացը ցույց կտա, ժողովուրդ, ես ոնց կարող եմ Այսինքն հնարավոր է փողոց ելնեք, ինչ-որ աջակցության Միգուցե ոչ մի բան չի բացառվի, բա ինչ պիտի անենք, արդարություն պիտի պահանջենք։ Չէ, իմ հարցը այլ է։ Գործընթացները ինչպես են հաջորդել։ Օրինակ, նոր քաղաքապետ պետք է որոշել։ Ես չեմ կարող գործընթացների, չէ, դուք ախր ասում եք այն ինչ որ Սարիկ Մինասյանի։ Լավ էլի, Սարիկ Մինասյանը թող գնա իրեն մասին մտածի, Սարիկ Մինասյանը այդտեղ ինչ գործ ունի։ Սարիկ Մինասյանի խմբակցությունը չի ընտրվել, ինքը նրանք ոնց կարող Սարիկ Մինասյան։ Հնարավոր է խոչընդոտներով, վախեցնելով, Չէ, չի, չի։ Լավ էլի, մի նման հարցեր տվեք, առանց էլ տրամադր։ Չկա, չէ։ Իսկ հիմա պատրաստում եք ներս Չգիտեմ, տեսնենք հələ։ Կտեսնենք, ժողովուրդ ջան, ես չեմ կարող այս պահին ասել, ոնց ընթացքը կգնա, կորոշի։ Այսինքն դուք Վարդան Ղուկասյանի ազնվությանը չեք կասկածում։ Բացարձակ չեմ կասկածում։ Եվ սա համարում է քաղաքական հետապնդում։ Այո, միանշանակ, մենք արդեն տեղեկացրել ենք համապատասխան։ Ում որ պետք է, ամբողջ աշխարհը տեղյակ է։ Ամբողջ աշխարհն ինչ պիտի անի։ Կդատապարտի կամ իրեն գնահատականը կասի, ինչ պիտի անեն։